Բարև և բարի գալուստ, իմ ալիք, ժողովուրդ ջան, այսօր դուրս է գալիս իմ ալիք, արդեն իմ երրորդ վիդեոն, և մենք նկարելու ենք Minecraft, ու այսօր խաղալու եմ выживание, ոչ թե hardcore, այլ ըխի, որովհետև ես չկարացա hardcore-ում նորմալ ապրել, ոնց տեսաք անցած սերիայում, ես մեռա hardcore-ով, չկարացա անցկացնեի մի քանի օր, հետո ես էլի փորձեցի, նկարեցի վիդեո, բայց ձայնը համ запись չէր ելել, անցած վիդեոյում էլ запись չի եղել իմ ձայնը, բայց արդեն քանի որ երկար ժամանակ դուք սպասում էիք վիդեոյի, ես ստիպված էի վիդեո գցել YouTube, դրա համար դուրս եկավ, մենք խաղանք выживание мирный, начальная карта, бонусный сундук, показать координаты, показать количество прошедших дней. Заготовки. Ստեղից հիմա մի հատ բան պետք է ընտրենք, բայց որը ես չեմ անում։ Ինձ թվում է ստեղ խաղանք կամ ուրիշ որտեղ արժի խաղալ ձեր կարծիքով Minecraft-ում просто выживание։ Եկեք ստեղ խաղանք, ես կամ եկեք այս միրում խաղանք, ինձ շատ դուր եկավ իրա ձևը, ես ոչ մի գյուղ բան չեմ դնելու, տեսնենք գյուղ կգտնենք, թե ոչ, ես ուզում եմ զարգացնեմ, եթե գտնեմ էլի գյուղ, եթե չգտնեմ գյուղ, ուրեմն կսարքեմ իմ փոքր տունը, հետո կամաց-կամաց արդեն կմեծացնեմ։ Որոշել եմ սարքեմ տուն, արդեն ինչ որ, եթե մենակ սարքեմ, այսինքն առանց գյուղ լինի իմ տեղը, որտեղ որ ես ապրելու եմ, գյուղ չլինի, որոշել եմ սարքեմ ինչ որ ծառի մեջ տենց, լավ միտք ունեմ նման։ Տեսնենք այսօր հələ կգտնենք թե չէ, կամ ինչ կգտնենք։ Իմիջիայլոց, ժողովուրդ, եթե դուք դնում եք, որ ձեր մոտ հայտնվի սնդուկ, այս ֆակելները վերցրեք, որտեվ գիշերը կարող է պետք գա։ Ու ես արդեն տենում եմ այն վարդագույն բիոմը, որտեղ որ հենց մեզ սպասելու է շատ լավ տեղ։ Այս ծառերը կոչվում են սակուրա, ով չգիտի։ Ոխ, դուզես, ինչ սիրուն է։ Այն կողմն է ձյունը ոնց որ ավելի լավ։ Այն կողմը հասարակ բիոմ է, այս սակուրաների բիոմն է։ Այն կողմը ձյունն է։ Շատ թույն է։ Էս եկանք ձյան բիոմ։ Արա, արա, այս խեղդվել եմ այս ռիխլի սնեգի մեջ։ Այստեղ կարելի է կայնել։ Ա, վերջանում է այստեղ սակուրաների բիոմը, էս մեր։ Հա, տես։ Ստեղ ընկնելու էի, բայց լավ է, նայում եմ, որտեղ ենք գալիս։ Բարև, արջուկ։ Արա, արա, ինչ արջուկ, արա։ Արջի պատճառով ընկա ձների մեջ։ Որ այսօր ընկանք։ Վերջապես դուրս եկանք ու պետք է հիմա շատ ակուրատնը լինենք, որ հանկարծ էլի տենց սխալ թույլ չտանք։ Ես ուզում եմ մանգամ գյուղ հենց այս բանի բիոմում, սակուրաների բիոմում, կամ իրանց շատ մոտ գյուղ։ Չէ, բայց սիրուն է լանդշաֆտը։ Բզեց։ Հաջող։ Ինչ անենք, ժողովուրդ, մնանք տեղ, թե գնանք մանգանք գյուղ։ Եկեք հələ որ երթանք մանգանք գյուղ։ Եթե շատ ուզենաք, որ ես մնամ այն բիոմում կամ ձմեռային բիոմում մնամ, գրեք կոմենտներում, ես անպայման կկարդամ բոլոր կոմենտները և արդեն կիմանանք, կեցում ենք այնտեղ, թե ձյան բիոմ, թե մնում ենք կամ ման ենք գալի գյուղ։ Ես դեռ որ ման գամ գյուղ։ Իսկ եթե ստեղ տուն սարքենք, շատ լավ տեղ ա, ինձ շատ դուր եկավ, այնտեղ էլ դուր ա։ Բայց ես շատ կուզեի գյուղ։ Չէ, ոնց տենում ենք, հիմա չենք կարող գտնենք, նենց որ հիմա երթանք մի հատ փոքր տուն ինչ որ սարքենք, տենց տան նման բան, որտեղ ապրենք մոտավորապես մի 3-ից 4 օր, հետո արդեն կմտածենք, էլի ման ենք գալի գյուղ, թե արդեն չէ։ Քանդենք ծառը, մինչև ես քանդում եմ ծառ, դու մի մոռացեք դնել լայքերը և բաժանորդագրվեք ալիքին։ Ինչքան շատ բաժանորդագրվեք, այնքան շատ վիդեոները դուրս կգա, և ես խոստանում եմ հենց հասնենք 20 բաժանորդ կամ 15 բաժանորդ, արդեն ես վիդեոները ավելի շուտ-շուտ գցեմ YouTube։ Հիմա ոնց հասկանում եք, օրը մեջով ա, շաբաթ կիրակի երկու անգամ ա դուրս գալու վիդեո։ Այ թե որ օրերն ա դուրս գալու, էդ չեմ կարող ասեմ։ Այնպես որ, եթե ուզում եք շատ-շատ դուրս գա վիդեո, բայց այս ծառը չարժեր ջարդել։ Հենց իրա մեջ տուն սարքել։ Հա, տենց կանենք։ Հիմա վերցնում ենք էս փայտերը ու հետ ենք սարքում էս բանը։ Այստեղով կգանք, կբարձրանանք։ Մեկը մեզ պետք չի։ Կբարձրանանք այ արանգը։ Մի հատ է մենք պետք է գառ մորթենք, որ հենազենները գալիս է, բայց իրանք չկան։ Նման կգանք։ Հեն են։ Պետք է 3 հատ շերստ ունենանք, որ կարողանանք մեզ կրավատ սարքենք։ Հասանք վերև։ Դե կլինի հենց մեր տունը։ Հետո կմեծացնենք, հիմա սենց մի փոքր տարածք սարքենք։ Ո՞վ ա իմանալու։ Եթե կուզեք ինչ-որ սերիալներ կամ ինչ-որ նման բաներ նկարենք, արա, ստոպ, ստոպ, ստոպ։ Սենց պետք է դնենք ստերանք, որ հանկարծ էլ չկորի։ Ինչ էի ասում։ Հա, եթե կուզենաք ինչ-որ տենց բաներ նկարենք, որ ուրիշ մարդկանց հետ էլ ես Minecraft խաղամ, գրեք կոմենտներում, ես կփորձեմ։ Եվ ես ունեմ արդեն մի քանի միտք, հենց այդ իմ ասածի համար։ Մնաց դրանք չեն սուրը։ Հանգավ, ինչ անենք։ Ստիպված ենք ջրի մեջից սպանել։ Всё, շերտն է մեզ պետք։ Всё, վերցինք։ Հա, մեզ պետք է ևս մի հատ էլ գառ մորթել։ Որ արդեն կարողանանք սարքենք մեր առաջին կրավաթը, բայց ես սպիտակ գառնուկ չեմ տեսնում։ Հա, այն է։ Всё, դու մերն ես ելնելու, չես փախնի։ Всё, հաջող։ Հիմա եկանք արդեն մեր տան մոտ, մեր ծառի մոտ, սենց ասած։ Ու սկսենք վերևը արդեն ապրել։ Ոչ մեկ չի հասկանա, ինձ թվում է, կողքից է որ նայենք։ Հիմա ես փայտ չունեմ, որտեւ փայտերը դրել եմ 4 հատ ունեմ։ Եկեք մի քիչ վերցնենք։ Նայեք, էլի, այսքան փայտ չեկան։ Դա կամաց-կամաց կմեծացնենք, համեն ինձ պետք է երկու հատ ժիլեզա, որ սարքենք ոնց էր մկրատ, դրանով ավելի հեշտ կլինի մեր գործերն անել, այս ծառի հետ կապված։ 9 հատ եղավ։ Ինչ քիչ էր։ Բայց խի 9 հատ։ Այսի ուրիշ բան։ Մնացածն էլ թող մնա մեզ մոտ, հələ որ։ Դնում ենք այստեղ, սարքում ենք մահճակալ։ Նկար կարանք սարքենք։ Եկեք սարքենք, թող լինի մոտներս մի հատ։ Ֆլագ տեսա, հիշեցի, կարանք ֆլագներ խաղանք, ովքեր չգիտեն, եթե կամ եթե ուզում եք, կարամ ինչ որ մեկի հետ նկարեմ ֆլագներ։ Եկեք լեսնիցա էլ սարքենք։ Ու դնենք հələ որ քնենք, ստեղ չի լինում դնել։ Ստեղ փոխենք, բա հետո ոնց դնեմ։ Լավ, եկեք սրանք ջարդենք։ Այս ինչ նման ներքև արդեն։ Ներքևից առ այս ինչ նման, մեզ պետք չի։ Արագ փակենք։ Սենց, դե կլինի մեր կրավաթը, ժամանակավոր մի հատ քնենք։ Բա մեր մուտքը։ Մտնում եմ հենց կրավաթի վրան եմ լինում։ Շատ խելացի տուն ենք սարքել։ Տուն եմ սարքել։ Փայտերը հանենք վերև։ Ինչ-որ փակի։ Ջարդենք։ Ստեղից բացենք էս։ Ա, չէ, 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 ես վերջինը պետք չէր։ Այսի պետք չէր։ Հաջող գառնուկ։ Այս չի մեռնում։ Հաջող։ Всё, էս ուրիշ բան։ Բարձրանում ենք սենց։ Ստե եթե մեկը գա, ուրեմն ինքը ինձ հետևել ա մինչև էս։ Որտեվ նենց դժվար տեղերով ա սարքած։ Իսկ սե բան կա, պիսոկ։ Վերցնենք մի քիչ ավազ, որ սարքենք մեզ պատուհաններ։ Չկա, իսկ ջրի ներքև կա։ Իսկ լինայա։ Հեսա մեզ պեսոկը։ Բայց ես ոնց քանդեմ։ Իսկ ուրիշ ափի մոտ կա։ Եկեք արագ եթանք այն կողմերը, տեսնենք այնտեղ կա թե չէ։ Այդ ավազն էլ գտնենք, հեսա գտանք, ավազն էլ արդեն վերցնենք, եթանք մեր տուն, ու եթե ինչ չէ քար վերցնեմ ստեղից, քանի կա։ Տանեմ, եթե ինչ-որ ռուդա գտնեմ, հենամ, ուգլ կա։ Տանեմ տուն, այս ավազն էլ կհալցնեմ։ Ու սաղ լավ կլինի, արդեն մյուս սերիայում կշարունակենք մեր տունը։ Երևի թե կգնանք շախտա, որ գտնենք ժելեզա, երկաթ։ Իսկ եթե ստե չկա, ինչ է, իսկ եթե ստե լինի։ Ինչ է, հակով էր։ Շատ տարօրինակ թվաց։ Ներքևը շախտա է։ Հավաքեք 3 լայք և մենք կիջնենք այն շախտա։ Եկեք արագ էս ուգլերն էլ հավաքենք ու գնանք մեր ծառի մոտ։ Մի քիչ էլ քար հավաքենք։ Շատ ուգլ ստե կա, այդ լավ ա։ Շատ լավ ա, ես դաժե կասեի, որովհետև ուգլը հետագայում հիմա էլ մեզ շատ ա պետք գալու, ուգլով են, ուգլով պետք ա բան անենք, այդ անունն ինչ ա։ Տարբեր ռուդաներ հալածնենք։ Դե ալմազ կամ նման բաներ չենք հալածնի, բայց ժելեզա կամ ուտելիք սարքենք մեզ։ Հիմա որովհետև որ ես ուտեմ հավի միս առանց էփել ու էփած, այդ շատ փոփոխություն ա տալի։ Այս տեղի մասին կհիշենք, կգանք մյուս տեղից ուգլ տանելու։ Մեկ էլ մեծ։ Վերջ, էն ուգլն էլ թող մնա մյուս անգամվա համար, իսկ այս սերիան գնանք արդեն մեր տան մոտ ու վերջացնենք։ Սերիաները լինելու են շատ երկար։ Ես կփորձեմ ապրել 100 օր։ Ուզում էի խարտկորդով ապրել, բայց չեղավ, ոնց հիշում ենք։ Կփորձեմ պրոստը ուղղակի վիժիվանիայով ապրեմ։ Հիշացնում եմ, որ դեմի ժամանակները լինելու ա միրնի սլոժնստը, որովհետև եթե լինի շատ միրնից հետո ո՞րն էր, չեմ հիշում, բայց եթե զոմբիներ գան, հաստատ ես առաջի օրով կմեռնեմ ու վատ կլինի։ Էդ տենց կլինի մի քանի օր, հետո արդեն կփոխենք բնականաբար ու կսարքենք նորմալ վիժիվանիայով ու քանի սերիա, երևի մի 5 սերիա ես կխաղամ միրնիով։ Այսօրվա համար այսքանը, ձեր հետ էի ես, Հակոբը, կհանդիպենք վաղը։ Ցտեսություն։